Երևանի ընդհանուր իրավասության դատարանն այսօրվա նիստում մերժեց ԵԿՄ նախկին նախագահ, ազգային ժողովի նախկին պատգամավոր Մանվել Գրիգորյանի պաշտպանների միջնորդությունը, նրան տեղափոխել Ֆրանսիա իր հարազատների միջոցների հաշվին հետագա ստուգում բուժում անցնելու համար։ Նախագահող դատավոր մնացական Մարտիրոսյանն ասաց, որ Մանվել Գրիգորյանի նկատմամբ ընտրվել է ստորագրությունը երկրից չհեռանալու մասին խափանման միջոցը։ Նրա խոսքով ներկայացված միջնորդությունը վերաբերում է այդ խափանման միջոցի դեպքում որոշակի բացառություն անելուն, իսկ նման ընդհացակար քրեական դատավարության օրենսգիրքը սահմանում է։ Մարտիրոսյանը նշեց, որ դատարանին որևէ փաստարկ չի ներկայացվել այն մասին, որ Մանվել Գրիգորյանի բուժումը Հայաստանում անհնարին է, ծայրահեղ անհրաժեշտություն է կամ անհրաժեշտություն նրան տեղափոխել արտերկիր։ Եթե նման պատշաճ փաստաթուղթ բժշկական հետազոտություն ներկայացվեր դատարանին, որ անհնարին է, իհարկե կքննարկեինք, հնարավորություն կտրվեր տեղափոխել։ Ներկա պահին նման հիմնավորումներ չեն ներկայացվել։ Հաշվի առնելով սա, դատարանը մերժում է միջնորդությունը, հայտարարեց նախագահող դատավորը։ Նա նաև ասաց, որ Մանվել Գրիգորյանը շարունակում է գտնվել Նայիրի բժշկական կենտրոնի վերակենդանացման և ինտենսիվ թերապիայի բաժանմունքում։ Նա հիշեցրեց, որ հունվարի 14-ին նրա առողջական վիճակը կտրուկ վատթարացել էր, սրտի ռիթմի խանգարում է եղել նրա մոտ։ Ներկա պահին սրտի ռիթմը վերականգնվել է, սակայն պահպանվում է հաճախասրտությունը, ռիթմի խանգարման վտանգը, որի հետ կապված շարունակում է մնալ վերակենդանացման բաժանմունքում, նշեց մնացական Մարտիրոսյանը։ Հիշեցնենք, որ հունվարի 15-ին դատախազության նախաձեռնությամբ Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանում հրավիրվել էր արտահերթ դատական նիստ, քննարկելու Մանվել Գրիգորյանի առողջական վիճակի վատթարացման պատճառով նրա խափանման միջոցը փոփոխելու նպատակահարմարության հարցը։ Դատարանը բավարարել է միջնորդությունը, Մանվել Գրիգորյանը ստորագրությամբ ազատ է արձակվել։